Եթերում 02-ի հերթական թողարկումն է բարի 3-ը այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Դեռևս մարտի 15-ին ծանր հետևանքով միջադեպեր եղել Մայրաքաղաքի Ֆուչիկի փողոցում։ Հայդերի հակամարտության պատճառը որդիների վեճն էր։ Այդ գործով հետախուզողներից մեկին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները հայտնաբերեցին հուլիսի 4-ին։ Գողություն Էջմիածնի առևտրի կենտրոնի ոսկերչական տաղավարից կոնկրետ դեպքը բացահայտելուց զատ վաղաշապատի ոստիկանները պարզեցին նաև հանցագործության նախապատրաստական աշխատանքի մանրամասներ։ Կրակոցներ Մայրաքաղաքի կենտրոնում կենտրոնականի ոստիկաններն արագ բացահայտեցին հանցագործությունը, ըստ նախնական տվյալների կրակել էին հենց այնպես պարզապես հաճույքի համար։ Հուլիսին միջադեպեր գրանցվել Մայրաքաղաքի Նորարեշ թաղամասում, նույն թաղի բնակիչներից մեկը տեղափոխվել է Հիվանդանոց, մյուսը ոստիկանության Էրեբունու բաժին։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ու Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպանն այցելել են Պարեկային ծառայության Սյունիքի մարզի գումար տակ թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 10-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն այցելել է ներքին գործերի նախարարության կրթահամալիր, որտեղ ծանոթացել է ապագա պարեկների և քրեական ոստիկանների ուսումնական գործընթացին։ Կրթահամալիր էին այցելել նաև ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը և ոստիկանության պետի տեղակալ Պարեկային ծառայության պետ Արթուր Խուդինյանը։ Կրթահամալիրի հրապարակում ներքին գործերի նախարարը հետևել է պարեկների արտակարգ իրավիճակում ավտոտրանսպորտային միջոցների վարման գործնական պարապմունքին։ Վահե Ղազարյանը զրուցել է դասընթացավարների և ապագա պարեկների հետ, հետաքրքրվել է դասերի անցկացման ու ավտովարման հմտությունների զարգացման գործընթացով։ Ներքին գործերի նախարարության ղեկավարությունը ուսումնական կենտրոնում հետևել է նաև ապագա քրեական ոստիկանների ոստիկանության օպերատիվ հետախուզական գործունեության մարտավարության տեսական դասընթացին։ Վահե Ղազարյանը ծանոթացել է քրեական ոստիկանների որակավորման ուսումնական ծրագրին, հետաքրքրվել կրթահամալիրում սովորող քաղաքացիական անձանց տպավորությունների և մասնագիտական պատրաստվածության մասին։ Նա կարևորել է քրեական ոստիկանության մասնագիտացված ծառայության ձևավորման գործընթացում նոր կադրերի համալրումը և ընդգծել ծանր ու առանձնապես ծանր հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման գործում մասնագիտական ունակությունների և պրոֆեսիոնալիզմի ներդրման անհրաժեշտությունը։ Վահե Ղազարյանը հետևել է նաև ապագա պարեկների տեսական դասընթացին։ Ներքին գործերի նախարարը ապագա քրեական ոստիկանների ուսուցման դասընթացին է հետևել նաև համակարգչային թեստավորման լսարանում, իսկ կրթահամալիրի տարածքում շրջայցի ընթացքում հետևել է ապագա պարեկների այլ դասակների գործնական պարապմունքներին։ Հուլիսի 12-ին ներքին գործերի նախարարությունում տեղի է ունեցել Լոռու և Տավուշի մարզերում արտակարգ իրավիճակների հետևանքով ֆիզիկական և իրավաբանական անձանց պատճառված վնասները գնահատող հանրապետական հանձնաժողովի ամփոփիչ նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Մասնակցում էին տարբեր նախարարություններից ու պետական մարմիններից հանձնաժողովի կազմում ընդգրկված անդամներ։ Նիստը կազմակերպվել է Լոռու և Տավուշի մարզերում Աղետի գոտում ֆիզիկական անձանց բազմաբնակարան շենքի բնակարանին կամ անհատական բնակելի տանը և ցաղային առաջնային գույքին պատճառված վնասների վերաբերյալ կառավարությանը ամփոփ տվյալների տրամադրման կատարումն ապահովելու նպատակով։ Հանձնաժողովի նախագահի տեղակալ Արփինե Սարգսյանը հանձնաժողովին ներկայացրեց նախորդ շաբաթների ընթացքում կատարված աշխատանքները՝ ուղղված աղետի գոտում անձանց գրած բոլոր վնասների մանրամասն գույքագրմանը և գնահատմանը, ինչպես նաև վնասների փոխհատուցման կարգի սահմանմանը։ Սարգսյանը համառոտ ներկայացրեց նիստին ընդառաջ Լոռու և Տավուշի մարզպետերի աշխատակազմերի կողմից հանձնաժողով ներկայացված աղետի գոտում վնասված, հեղեղված կամ առանձնատների, բնակարանների և ֆիզիկական և իրավաբանական անձանց կրած այլ վնասների վերաբերյալ իրականացված գնահատման տվյալները։ Այդ տվյալները տեղում հավաքագրվել են ձևավորված համայնքային հանձնաժողովների կողմից և ներկացվել համապատասխան մարզային հանձնաժողովների քննարկմանը, համաձայնեցնելու կազմված ակտերը մարզային հանձնաժողովների հետ հարաբերական հանձնաժողովի ամփոփմանը ներկայացնելուց առաջ։ Հանձնաժողովի անդամներն ամփոփել և քվեարկությամբ ձայների մեծամասնությամբ հաստատել են ներկայացված տվյալները։ Առաջիկայում հարաբերական հանձնաժողովը նաև սահմանված կարգով կհրապարակի վերջնական տեղեկատվությունը։ Նիստի ընթացքում ներքին գործերի նախարարը հանձնարարական է տվել աջակցել տեղերում դիմումների ընդունման համար անհրաժեշտ աշխատանքների կազմակերպմանը, փոխհատուցում ստանալու համար անհրաժեշտ քայլերի վերաբերյալ մասնագիտական խորհրդատվություն տրամադրել քաղաքացիներին։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը հանձնաժողովի քննարկմանն է ներկայացրել դիմումների ընդունման գործընթացի կազմակերպմանը վերաբերող մի շարք մանրամասներ և հայտնել, որ ներքին գործերի նախարարության անձնակազմի ներկայացուցիչները տեղում կաջակցեն քաղաքացիներին դիմումների ներկայացման գործում։ Հիշեցնենք, որ փոխհատուցում ստանալու համար ֆիզիկական անձին կարող են դիմումներ ներկայացնել սույն թվականի հուլիսի 15-ից սեպտեմբերի 30-ը ներառյալ։
Հուլիսի 12-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կառավարչի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալ դեսպան Էրին Մքիի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպանը ներկային ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հայաստանյան առաքելության տնօրեն Ջոն Ալելոն։ Ողջունելով հյուրերին, նախարար Վահե Ղազարյանը բարձր է գնահատել Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև ձևավորված ամուր և բարեկամական գործընկերային հարաբերությունները։ Վահե Ղազարյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունում հաջողությամբ շարունակվում է նախանշված բարեփոխումների ընթացքը և հատուկ շնորհակալություն հայտնել ԱՄՆ կառավարությանը այդ գործընթացի մեկնարկից ի վեր մշտապես ցուցաբերվող աջակցության համար։ Նախարարը կարևորել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության այդ համագործակցությունը, մասնավորապես աղետների ռիսկի նվազեցման, արտակարգ իրավիճակներին արագարձագանքման, աղետների հետևանքների վերացման և աղետների ռիսկի կառավարման ուղղություններով։ Վահե Ղազարյանը բարձր է գնահատել նաև ԱՄՆ պաշտպանության դեպարտամենտի վտանգների նվազեցման գործակալության կողմից իրականացվող ծրագրի շրջանակներում փրկարար ծառայությանը ցուցաբերված նյութատեխնիկական աջակցությունը և փրկարար ծառայողների մասնագիտական կարողությունների զարգացման ուղղված միջոցառումները։ Նախարար Վահե Ղազարյանը առանձնացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 2023 թվականի հոկտեմբերի 5-ին հաստատված աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարությունը և 2023-2026 թվականների գործողությունը ծրագիրը։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար դեսպան Էրին Մքին ողջունել է ներքին գործերի նախարարությունում իրականացվող բարեփոխումների արդյունավետ ընթացքը և բարձր գնահատել դրանք հետևողականորեն շարունակելու հանձնառությունը։ Բարեփոխումների հայաստանյան փորձը լավօրինակ կարող է դառնալ այն երկրների համար, որոնք նպատակ ունեն կյանքի կոչելու նմանատիպ հավակնոտ ծրագրեր, նշել է Էրին Մքին։ Դեսպանն առադարձել է նաև Հայաստանում հեղեղումների աղետալի հետևանքների և կարևորել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության իրականացրած արդյունավետ աշխատանքը։ Նա պատրաստակամություն է հայտնել շարունակելու հումանիտար աջակցությունը աղետի ստուժած անձանց և ընտանիքներին, ինչպես նաև աղետների ռիսկի կառավարման և դիմակայունության բարձրացման գործում։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը ներկայացրել է աղետի գոտում ներքին գործերի նախարարության կողմից կատարված աշխատանքի ընթացքը, ինչպես նաև իրավիճակի և կարիքների գնահատման, ստացված արդյունքների գեներացման գործընթացը, տուժածներին ցուցաբերվող աջակցության ծավալները։ Փոխնախարարը կարևորել է նաև կանխարգելիչ միջոցառումների անհրաժեշտությունը, անդրադարձել պատրաստումների և օրենսդրական փոփոխությունների կարևորությանը համայնքներում աղետներին դիմագրավելու հնարավորությունների մեծացմանը։ Հանդիպման ընթացքում առադարձ է եղել նաև փրկարար ծառայության տեխնիկական հնարավորությունների զարգացման, ինչպես նաև տեխնիկական անվտանգության խնդիրներին և թվայնացման գործընթացին։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել շարունակելու սերտ և արդյունավետ փոխգործակցությունը։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառությամբ վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ, այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30%-ի նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի վազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ի և դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում եւս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Հուլիսի 11-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը Սյունիքի մարզում էր։ Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպանի հետ նա այցելել է մարզային պարեկային ծառայության գումար տակ, իսկ ոստիկանության Սյունիքի մարզային վարչությունում նախարարը հանդիպում է ունեցել քաղաքացիների հետ։ Պարոն նախարար, Սյունիքի մարզային վարչության պարեկային ազդակազմը ձեր այցի կապակցությամբ շարված է ծառայության պետ գնդապետ Խուդինյան։ Հուլիսի 11-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը և Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվին այցելել են պարեկային ծառայության Սյունիքի մարզի գումար տակ։ ԱՄՆ դեսպանատունը պարեկային ծառայության է նվիրել անհետաձգելի առաջին օգնության 900 դեղատուպ, որոնցից 700-ը նախատեսված է պարեկային ծառայության մեքենաների, 200-ը հետիոտն ծառայություն իրականացնողների համար։ Ն
Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը Պարեկային ծառայության ստեղծման և կայացման գործում ցուցաբերած աջակցության համար շնորհակալություն է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը, նշելով, որ բազմակողմանի աջակցության շնորհիվ հնարավոր եղան Պարեկային ծառայության ստեղծման ռազմավարական քայլերի պլանավորումն ու իրականացումը, իսկ սերբերումների վկայությունը միջազգային հանրապետական ինստիտուտի և ԵԱՀԿ կողմից պատվիրակված հարցումների արդյունքներն են՝ գոհունակության 62% և վստահության 72%։ Նախարարն իր խոսքում ընդգծել է, որ Պարեկային ծառայության ստորաբաժանումն այսօր ոչ միայն վերահսկում են ճանապարհային երթևեկությունը, այլև արդյունավետ պայքարում հանցավորության դեմ, բացահայտելով ու կանխելով տարբեր բնույթի վտանգավորության ու ծանրության հանցագործություններ, հայտնաբերելով ապօրինի պահվող զենք զինամթերք թմրամիջոցներ։ Վահե Ղազարյանն իր գոհունակությունն է հայտնել ամերիկյան կողմին ջրային Պարեկային ծառայության ստեղծման գործում ունեցած աջակցության համար, նշելով, որ ծառայությունն այսօր հագեցած է ժամանակակից տեխնիկայով և սպառազինությամբ։ Ներքին գործերի նախարարը շնորհակալություն է հայտնել նաև Պարեկային ծառայությանը ցուցաբերվող հերթական աջակցության համար, ընդգծելով, որ երկկողմ համագործակցությունն ընդլայնվելու նոր ուղություններ թիրախավորելու ներուժ ունի։ Ելույթ է ունեցել նաև Հայաստանում ամենաարտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինը։ Հաճելի է կրկին լինել Սյունիքում։ Վերջին անգամ եղել եմ հոկտեմբերին Սյունիքում Պարեկային ծառայության գործարկման կապակցությամբ։ Գիտեմ, որ Պարեկային ծառայողները ջանասիրաբար աշխատել են քաղաքացիների հետ ամուր հարաբերություններ ձևավորելու գործում, ապահովելով հասարակական կարգն ու անվտանգությունը։ Մենք գիտակցում ենք այն մեծ պատասխանատվությունը, որը պարեկները ստանձնում են որպես իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, և պատրաստակամ ենք շարունակելու աջակցությունը Պարեկային ծառայությանը։ Անդրադառնալով ԱՄՆ դեսպանատան հերթական նվիրատվությանը, Քրիստինա Քվինն ընդգծել է, որ այն լրացնում է Պարեկային ծառայության ստեղծման ու կայացման համար ԱՄՆ կառավարության նախկինում ցուցաբերած աջակցությունը և կնպաստի հանրության առաջին անհրաժեշտ օգնություն ցուցաբերելուն։ Վահե Ղազարյանն ու Քրիստինա Քվինը ցանոթացել են բժշկական անհետաձգելի առաջին օգնության դեղատուփերի պարունակությանը, Պարեկային ծառայության մեքենայի տեխնիկական հագեցվածությանն ու հատուկ միջոցներին։ Այնուհետև գումարտակի վարչական շենքում նրանք ցանոթացել են օգտագործվող տեխնիկային, իսկ օպերատիվ կառավարման կենտրոնում նրանց ներկայացվել են աշխատանքի կազմակերպման գործընթացն ու տեխնիկական հնարավորությունները։ Հուլիսի 11-ին Սյունիքի մարզկատարած այցի շրջանակում ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը ոստիկանության Սյունիքի մարզային վարչության և ընդհակա ստորաբաժանումների անձնակազմի հետ անցկացրել է աշխատանքային խորհրդակցություն։ Մասնակցում էին ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության պետ Վաղինակ Մարտիրոսյանը, ոստիկանության պետի տեղակալ Պարեկային ծառայության պետ Արթուր Խուդինյանը, Սյունիքի մարզային վարչության պետ Վարդան Մկրտչյանը։ Քննարկվել են տարբեր հանցատեսակների դեմ պայքարի ուղղությամբ իրականացվող միջոցառումների վերաբերյալ հարցեր, հատկանշվել են մասնավորապես թմրամիջոցների դեմ պայքարի, ապօրինի զենք զինամթերքի հայտնաբերման ուղղությամբ իրականացվող հետևողական միջոցառումները, անդրադարձ է կատարվել ոստիկանության բարեփոխումներին, մասնավորապես նոր քրեական ոստիկանության ու համայնքային ոստիկանության ձևավորմանն ու կադրային համալրմանը։ Ներքին գործերի նախարարը հորդորել է ակտիվացնել մասնակցությունն ատեստավորմանը, ինչը սոցիալական երաշխիքները բարձրացնելու հնարավորություն է։ Քննարկվել են նաև Սյունիքի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների աշխատանքի արդյունքները, վերենհանվել բաց թողումներն ու նախանշվել թերացումների վերացման ուղղությամբ լուծումներ։ Նույն օրը նախարարն աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել նաև Պարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակի ծառայողների հետ։ Կարևորվել է ճանապարհատրանսպորտային պատահարների կանխման ուղղված շարունակական միջոցառումների անցկացումը, անդրադարձ է կատարվել Պարեկների բարևարկությանը, ընդգծվել է քաղաքացիների հետ գրագետ հաղորդակցության ու բարեկիրթ կեցվածքի կարևորությունը, քննարկվել են նաև ծառայությանն առնչվող այլ հարցեր։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան ու նախարարության ղեկավար կազմն այցելել են նաև Սյունիքի մարզային փրկարարական վարչություն։ Նախարարը շրջել է փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, ծանոթացել շենքային պայմաններին ու տեխնիկական հնարավորություններին։ Փրկարարական վարչությունում խորհրդակցության ժամանակ քննարկվել են ատեստավորման փուլերի, այդ թվում սոցիալական երաշխիքների բարելավման վերաբերյալ հարցեր։ Քննարկվել են նաև անտառներում հրդեհների կանխարգելման ու արագ արձագանքման, ինչպես նաև դրանց հետևանքների վերացման ուղղված միջոցառումների հարց ser
Հուլիսի 11-ին Սյունիքի մարզայցի շրջանակում ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, ինչպես նախապես հայտարարվել էր Սյունիքի մարզային վարչությունում, հանդիպում է ունեցել մարզի բնակիչների հետ։ Հանդիպմանը մասնակցում էին նաև ներքին գործերի նախարարության ղեկավարության ներկայացուցիչներ։ Քաղաքացիների բարձրացրած հարցերը վերաբերում էին ոստիկանության բարեփոխումներին, պարեկային ծառայության գործունեությանը, քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակին, դպրոցական տեսուչի ինստիտուտի կարևորությանը եւ այլն։ Քաղաքացիները հարցեր են ուղղել նաև կոնկրետ հանցագործությունների վերաբերյալ։ Բարձրացված բոլոր հարցերը քննարկման առարկա են դարձել, տրվել են հստակ պատասխաններ ու պարզաբանումներ։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը Սյունիքի մարզային վարչության ղեկավար կազմին հանձնարարել է ուսումնասիրել բարձրացրած խնդիրները, պատշաճ լուծում տալ հարցերին, իսկ անհրաժեշտության դեպքում նաև միջնորդություն ներկայացնել համապատասխան պատկան մարմիններին։ Քաղաքացիների հետ հանդիպումները շարունակական են լինելու։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29,000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Գույքային հանցագործություններից այսօր առանձնացրել ենք Էջմիածնի առևտրի կենտրոնի ոսկերչական տաղավարից կատարված գողությունը, բուն հանցագործության և դրա նախապատրաստման հայտնի մանրամասների ու վաղարշապատի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների մասին տեսանյութում։ Հունիսի 29-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվեց հաղորդում գողության վերաբերյալ։ Մուտք էին գործել Էջմիածնի Նարդոսի փողոցում գործող առևտրի կենտրոնի ոսկերչական տաղավար ու գողացել ոսկյա և արծաթյա զարդեր։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, քրեական հետախույզներն անցան գործի, այդ ընթացքում համագործակցեցին բաժնի համայնքային ոստիկանների հետ և ստացան հավաստի օպերատիվ տվյալներ, որ գողությունը կատարել են Արմավիդի մարզի Խոյ գյուղի բնակիչ 24 և 28 տարեկան երկու երիտասարդ։ Պարզվեց նաև, որ գողության ընթացքում նրանք շահագործել են մեկ այլ անձի անվամբ հաշվառված BMW մակնիշի մի մեքենա։ Ավելին, նախնական համաձայնությունից հետո երկուսով կատարել էին նախապատրաստական աշխատանք։ Վաղարշապատի Թումանյան փողոցում գտնվող շինանյութի խանութից գնել էին կպչուն ժապավեն, պարան ու այլ պարագաներ, որոնք օգտագործել էին գողության ժամանակ։ Հուլիսի 1-ին, երբ արդեն տվյալները ստուգվել ու հաստատվել էին, իրավապահներն անցան կոնկրետ գործողության։ Ժամը 17:30-ին վաղարշապատի Կոմիտասի անվան հրապարակում ձերբակալվեց և իր վարած BMW Offender-ից բաժին տեղափոխվեց 24-ամյա երիտասարդը, իսկ ժամը 18:10-ին նրա 28-ամյա հանցակիցը հայտնաբերվեց ծաղկուն գյուղում։ Բացատրական համուզիչ աշխատանքի արդյունքում երկուսն էլ խոստովանեցին արարքը։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ BMW մակնիշի մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հուլիսի 1-ի երեկոյան կրակոցներ էին հնչել մայրաքաղաքի կենտրոնում Կողբացու փողոցում։ Կենտրոնականի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ կրակոցներն արձակվել են ընթացող մեքենայից։ Մեքենայում եղած 3 անձանցից 2-ը հայտնաբերվել են, այժմ էլ ձեռնարկվում են միջոցառումներ երրորդին ձերբակալելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է հանցարարքի պատճառին, ըստ նախնական տեղեկության կրակոցներն արձակվել են առանց որևէ պատճառի։ Արդեն հայտնի մանրամասները տեսանյութում։ Հուլիսի 1-ին ժամը 22:16-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում ստացվեց։ Մի քաղաքացի հայտնում էր, որ Եզնիկ Կողբացու փողոցում կրակոցի նմանվող ձայներ է լսել։ Տեղեկությունը ստուգվեց անմիջապես, պարզվեց ժամը 22:10-ին անհայտ մակնիշի ավտոմեքենան անցել է Կողբացու փողոցով և այդ ընթացքում մեքենայից արձակվել են կրակոցներ։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզեցին, որ արարքը կատարել են 30 և 34 տարեկան 3 տղամարդիկ։ Բացատրական աշխատանքի շնորհիվ հուլիսի 3-ին նրանցից մեկը ներկայացավ քնչական բաժին։ Կազմված փաստաթղթերը փոխանցվել են կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ հաջորդ օրը քնչական բաժին ներկայացավ նաև մյուս տղամարդը։ Նախաքննական մարմին ներկայացածներից մեկը դատարանի որոշմամբ կալանավորվել է, մյուսը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Նախաքննությունը շարունակվում է։
Մայրաքաղաքում նման մի դեպք էլ եղել էր հուլիսի 9-ին, այս անգամ սակայն կրակոցները նպատակային էին, նոր արեշի բնակիչներից մեկը հրազենային վնասվածքով տեղափոխվել է հիվանդանոց, մյուսը ձերբակալվել, ներկայացնենք նաև Երևանի ոստիկանների բացահայտման մանրամասները։ Հուլիսի 9-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Էրեբունու փողոցի շենքերից մեկի մոտ մի երիտասարդ կրակոցներ է արձակել եւ վիրավոր քաղաքացի կա։ Երևան քաղաքի վարչության եւ Էրեբունու բաժնի քրեական հետախույզները համատեղ միջոցառումներով պարզել են, որ ժամը 18:30-ին հիշյալ երիտասարդը կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է մեկ այլ երիտասարդի հետ եւ նրա ուղությամբ արձակել կրակոցներ։ Տեսանկարահանող սարքերի ուսումնասիրությամբ պարզվել են կատարվածի որոշանգամանքներ, իսկ դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է երկու պարկոչ։ Ժամը 19:05-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Էրեբունի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ սրունքի հրազենային վիրավորումով բուժօգնության է տեղափոխվել նոր արեշի բնակիչ 27-ամյա երիտասարդ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 18:30-ին հիվանդանոց տեղափոխվածի հետ վիճաբանել և նրա ուղղության պատրճանակով կրակոցներն արձակել է նույն թաղի բնակիչ 25-ամյա երիտասարդը։ Ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզները հետագա միջոցառումների արդյունքում ժամը 19:40-ին նոր արեշի 44-րդ փողոցում նրան հայտնաբերել, մարմնական վնասվածք պատճառելու և ապոյնի զենք պահելու համար ձերբակալել ու ներկայացրել են բաժին։ Բաժնում նրա գոտկատեղից ընկել է ատրճանակ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Ծանր հետևանքներով մի միջադեպ էլ տեղի էր ունեցել ամիսներ առաջ մարտի 15-ին մայրաքաղաքի Ֆուջիկի փողոցում։ Սպանության փորձի, խուլիգանության և ապօրինի հրազեն կրելու հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում միջադեպի մասնակիցներից մեկի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների միջոցառման արդյունքում հուլիսի 4-ին նա հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Հետախուզվողի վերաբերյալ օպերատիվ հետախուզական միջոցառումներով ձեռք բերված տեղեկությունները քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն իրացրին հուլիսի 4-ին։ Ժամը 14:10-ին մայրաքաղաքի Մամիկոնյաց փողոցի մի բնակարանում հայտնաբերվեց, ձերբակալվեց և ոստիկանության Մաշտոցի բաժին ներկայացվեց Երևանի Մարգարյան փողոցի բնակիչ 42-ամյա տղամարդը, որն այս տարվա ապրիլի 3-ից հետախուզվում էր սպանության փորձի, խուլիգանության և ապոյնի զենք կրելու մեղադրանքով։ Դեպքը սկսել էր զարգանալ մարտի 15-ի գիշերից։ Անչափահաս որդիների միջև ծակած վիճաբանության հարցերը պարզաբանելու համար մայրաքաղաքի Ֆուջիկի փողոցում հանդիպում են հայրերը յուրաքանչյուրն իր կողմնակիցների հետ։ Պարզաբանումները, սակայն, հաշտության փոխարեն շարունակվում են զինված արճակատմամբ։ 42-ամյա հայրը շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով կրակոց է արձակում մյուս հորը և նրա կողմնակիցների ուղղությամբ։ Մյուս հայրը փորձում է խլել 42-ամյա Ախոյանի հրազենը։ Այդ ժամանակ մոտենում են 42-ամյա հոր կողմնակիցները, որոնցից մեկը նույնպես հրազենով զինված ու ձեռքերով ոտքերով, մահակներով, իսկ այն մեկը զենքի կոթով հարվածներ են հասցնում գետնին ընկած հոր մարմնի տարբեր մասերին։ Հրազենը միմյանցից խլելու ընթացքում անկանոն արձակած կրակոցների պատճառով հավաքված անձինք դիմում են փախուստի, որից հետո վրա են հասնում մյուս հոր կողմնակիցները ու հիմա էլ իրենք են հարվածներ հասցնում 42-ամյա հորը։ Այդ ժամանակ մոտենում է դեռևս ինքնությունը չպարզված մի անձ և 42-ամյա հորը սպանելու դիտավորությամբ նետում են նռնակ, սակայն իր կամքից անկախ դիտավորությունը չի իրագործվում, բեկորային վնասվածքներ է ստանում մյուս հայրը։ Հայրերի վիճաբանությունը շարունակվում է մոտակա ավտոլվացման կետի դիմաց, բայց այդ պահին արդեն ահազանգով դեպքի վայր են մոտենում պարեկները։ 42-ամյա հայրն ու մյուսները դիմում են փախուստի, իսկ բեկորային վնասվածքներ ստացած հայրը տեղափոխվում է հիվանդանոց։ Նույն օրը Աչափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվում է քրեական վարույթ, որի ընթացքում 42-ամյա տղամարդը չի հայտնաբերվում և նրա նկատմամբ հայտարարվում է հետախուզում։ Այսօր նա արդեն հայտնաբերված է և նախաքննությունը շարունակվում է։ Մարմնական ծանր վնասվածքով մի տղամարդ էլ բուժօգնության էր տեղափոխվել Նորհաճան քաղաքից, այս անգամ կիրառվել էր դանակ։ Հուլիսի 5-ին կատարված հանցագործությունը Նաիրիի ոստիկանները բացահայտեցին ժամերի ընթացքում։ Հուլիսի 5-ին երեկոյան ժամը 5-ին մոտ Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում ստացվեց ոստիկանության Կոտայքի օպերատիվ կառավարման կենտրոն, որ բուժօգնության են բերել դանակարված մի տղամարդու։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Նաիրիի բաժին։ Պարզվեց, որ տուժած տղամարդը Նորաճն քաղաքի Չարենցի փողոցի բնակիչ է, 64 տարեկան։ Շուտով իրավապահները ճշտեցին, որ դանակահարությունը կատարվել է տուժած տղամարդու բնակության վայրում, շենքի բակում։ Կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ նույն փողոցի
բնակիչ 31-ամյա երիտասարդներ իր մոտ եղած դանակով հարվածներ հասցրել 64-ամյա հարևանին։ Առողջությանը ծանր վնաս պատճառելու հատկանիշներով նախաձեռնվում է քրեական վարույթ։ Ժամը 18-ին Չարենցի փողոցում նույն բակում հիմնավոր կասկածանքով երիտասարդին ձերբակալելիս նա ցույց է տալիս դիմադրություն և ոստիկանները ստիպված կիրառում են ֆիզիկական ուժ ու նրան տեղափոխում ոստիկանության Նայիրիի բաժին։ Այստեղ նույնպես 31-ամյա երիտասարդն ամեն կերպ խոչընդոտում է իրավապահների աշխատանքը և շարունակում ցույց տալ ակտիվ դիմադրություն։ Հուլիսի 7-ին դատարանի որոշմամբ 31-ամյա տղամարդու նկատմամբ կիրառվում է 2 ամսով կալանքը և նա տեղափոխվում է քրեակատարողական հիմնարկ։ Նախաքննության փանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա դուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ roadpolice.am համակարգ։ Օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումների ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ և անցնում SMS@roadpolice.am հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց և roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված դուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ դուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում և դուգանքի չափը կկազմի 4000 դրամ։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Հանրապետությունում ջերմաստիճանի բարձրացման պատճառով մեծացել է անտառներում և խոտածածկ տարածքներում հրդեհների առաջացման և տարածման վտանգը։ Անտառային և բուսածածկ տարածքներում հրդեհները կանխարգելելու նպատակով արգելվում է վառել խարույկներ չնախատեսված վայրերում։ Խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի է անել բաց տարածքներում, շրջապատելով խարույկը 5 մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով։ Բաց տարածքներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել արևիճառագայթներն ու դառնալ հրկիզող ոսմիակներ։ Նետել արևող լուցկի չմարված ծխախոտի մնացորդ։ Ծխել և օգտվել բաց կրակից վառելիքով լիցքավորված տարաների կամ մեքենաների շրջակայքում։ Կատարել չոր խոտի խոզանի այրում։ Թողնել թափելք սայուղով, բենզինով, կերոսինով և այլ դյուրավար հեղուկներով ներծծված լաթեր և այլն։ Հարգելի քաղաքացիներ, պահպանեք հրդեհային անվտանգության կանոնները, հոգտարեք շրջակամիջավայրի կենսաբազմազանության մասին, իսկ նկատած հրդեհի կամ ծխի դեպքում զանգահարեք ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 հեռախոսահամարին։